200 միլիոնից ավելի հաճախորդներ ունեցող հեռահաղորդակցության և թվային ծառայությունների մատուցման ոլորտում գլոբալ առաջատար Vimpel.com ընկերության համար Հայաստանը ռազմավարական երկիր է։ Հիմա Vimpel.com-ը վերափոխման ճանապարհին է ծավալել հեռահաղորդակցության ոլորտի ամենահավակնոտ տրանսֆորմացիոն ծրագրերից մեկը։ Բիլայն Հայաստանն էլ որպես Vimpel.com խմբի անդամ վերակառուցում է իր տեխնոլոգիական ինֆրակառուցվածքները։ Հայաստանում Բիլայնը Vimpel.com խմբում է 2006 թվականից, և այստեղ մենք առաջինն ենք, որ գործարկեցինք 3 ջիցանցը։ Ես պատրաստվում եմ արագացնել Հայաստանում մեր բիզնեսի զարգացումը և նպաստել այս երկրում մեր հաճախորդների համար նոր և նորարարական ծառայությունների ստեղծմանը։ Մենք նվիրված ենք այս տարածաշրջանին։ Մենք զգալի և նշանակալի պլաններ ունենք զարգացնելու մեր բիզնեսները այս տարածաշրջանում։ Ընկերությունը կշարունակի մատուցել հեռահաղորդակցության ավանդական ծառայությունները, միաժամանակ մատուցելով նոր թվային ծառայություններ։ Ապագա անելիքների մասին նաև Հայաստանի վարչապետի հետ են զրուցել։ Արվելու են ներդրումներ ապագայի մարտահրավերներին պատրաստվելու համար։ Մենք իսկապես ուզում ենք արդիականացնել մեր ֆիքսված ցանցը, մեր տեխնոլոգիաները, պատրաստ լինենք ապագային, մեր հաճախորդներին լավագույնը սպասարկելու համար։ Մենք չենք փորձում նոր շուկաներ գտնել և ընդլայնել, մենք փորձում ենք մեր ծառայությունները ընդլայնել արդեն առկա շուկաներում։ Այսպիսով Հայաստանում կառաջարկվեն ավելի լավ ու արագ ծառայություններ։ Ընկերությունում հասկանում են, ապագան բարձր արագության ինտերնետինն է։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։